Ուշադրություն, շատ լավ նորություն մեր սիրելի հրամանատար Արցախի հերոս Ջալալ Հարությունյանի հետ կապված։ Սիրելի բարեկամներ, Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով Արցախի Հանրապետության ոստիկանության գնդապետ Արտեմ Հարությունյանը նշանակվել է Արցախի Հանրապետության ներքին գործերի նախարարության համակարգում գործող ոստիկանության պետ։ Իդեպ, վերջինս Արցախի Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանի հարազատ եղբայրն է։ Արտեմ Անատոլի Հարությունյանի այս նշանակումը իսկապես շատ կարևոր է, նաև այն առումը, որ թերևս նա լինելով Ջալալի հարազատ եղբայրը, էլ ավելի ոգևորված և եռանդով կփորձի և վստահենք, որ կանի հնարավոր ամեն բան պաշտպանելու մեր Արցախը։